Շնորհակալություն Պարոն Մարուկյան։ Իհարկե դուք արդեն իսկ անդրադարձաք հարցերից մեկին, որ իրոք հանձնաժողովում քննարկման ժամանակ, հա, մենք վերապահումով դրական եզրակացություն տվեցինք բոլորս միաձայն կողմքը վարելով այս կարևորագույն նախագծին եւ առաջարկելով պարոն Թաթոյանին, որ կան որևէ կարևոր առաջարկներ, որոնք կարծում եմ առաջինից երկրորդ տեսման ռեժիմում պետք է աշխատել եւ ներառել, եւ դա էր պատճառը, որ 24 ժամվա ռեժիմ չսահմանվեց նախագծի համար։ Արդեն իսկ անդրադարձակ, իսկ հիմա հարցս, պարոն Մարուկյան, ամեն ինչ ագնայդ է, եւ ես ուզում եմ ձեր կարծիքը, ոչ թե հանձնաժողովի, որպես իրոք փորձառու իրավաբանի, այն տեսանկյունից, որ կարևոր է այն տեսանկյունից, որ դուք նշեցիք, որ խոշտանգման դեպքեր գրեթե չեն բացահայտվել, պատասխանատվության չեն ենթարկվել, գործող օրենսդրությամբ, ուղղակի ես կուզենայի այդ դինամիկան կա, թե ի վերջո այդ համապատասխան հոդվածով, որը գործել է եւ հիմա շարունակելու է գործել, խոսքը վերաբերում է մինչեւ 3 տարի ազատազրման, քանի դեպքեր է գրանցվել Հայաստանի Հանրապետությունում եւ ընդհանուր առմամբ ագնհայտ է, որ օրենքի փոփոխությունը կնպաստի, որբիսի մենք իրոք իրականում կանխարգելենք հոշտանգման դեպքերը, որովհետեւ բավականին բարձր պատասխանատվության չափ է սահմանված 4-ից 8 տարի կամ 7-ից 12 տարի, եւ այս տեսանկյունից կարեւոր է, որ իրոք մենք պաշտոնատար անձի կամ նրա դրդմամբ, երբ իրականացում է խոշտանգումը, տարանջատել ենք ընդհանուր խոշտանգումից եւ ավելի բարձր պատիժ ենք նախատեսել։ Եվ այստեղ երկրորդ հարցը, ճիշտ չի լինի, որ այն 4-ից 8 տարի, որ սահմանել ենք, սահմանենք, չգիտեմ, 6-ից 8 տարի, այսինքն այդ մկրատը փոքրացնենք կամ 7-ից 12-ը 9-ից 12։ Արդյոք սա հնարավորություն չի տա ավելի շատ կանխարգելիչ գործողություններ իրականացնել այս մոդեցման դեպքում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Մարգարյան, խոշտանգումների հետ կապված ես ուղղակի իմ փորձը ասեմ, ես ունեցել եմ բազմաթիվ դատական գործեր, որոնցով փորձել ենք գործ հարուցել տալ, չի ստացվել, եւ այս գործերը նաեւ սկսել ենք վիճարկել Հայաստանի Հանրապետության դատական ատյաններում, հետագայում նաեւ ուղարկել մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Պրակտիկան եղել է հետեւյալը, ամեն ինչ անել, խուսափել որևէ կերպ հանցագործությունը անվանել խոշտանգում, սա մեկ, եւ երկրորդը, նաեւ եթե անվանվել խոշտանգում, դա չէր լինելու այն իրական խոշտանգման բնորոշումը, որը որ մենք այսօր տալիս ենք, եւ պատիժը չէր լինելու այն պատիժը, որի համար պետք է պատժվի խոշտանգումներ իրականացած անձը կամ անձինք։ Եվ այս առումով մենք ունեցել ենք շատ վատ նախադեպային պրակտիկա։ Ընդունված է Հայաստանում, որ ամեն ինչ գցել, բարդել օրենքների վրա, եւ ասել օրենքներն են թերի, դրա համար է այդպես։ Այս պարագայում նույնպես սա է ասվել, բայց ես կարծում եմ, որ չի եղել կանք ըստ էության պայքարելու խոշտանգումների դեմ։ Սա այդ կապված նաեւ պետք է նշեմ, որ վերջին տարիներին մենք բավականին առաջընթաց ենք արձանագրել կոնկրետ քրեակատարական հիմնարկներում խոշտանգումների կանխարգելման հետ կապված։ Չգիտեմ դուք տեղյակ եք թե չէ, բայց 2005 թվականից Հայաստանում գործում է քրեակատարական հիմնարկներում հասարակական վերահսկողություն իրականացնող հասարակական դիտորդների խումբը, որի անդամն եմ ես եղել մոտ առավել 7 տարի շարունակ, եւ անընդհատ քրեակատարական հիմնարկները մենք մոնիտորինգային այցեր ենք իրականացրել, որի շրջանակներում այդ խնդիրը ուսումնասիրվել է։ Եվ եթե համատելու լինենք մինչև 2001 թվականը, 2001 թվականից հետո, հետո մինչև 2001 թվականից հետո եւ 5 թվականից հետո, մենք շատ լուրջ փոփոխություններ ենք ունեցել։ Մյուս խնդիրը խոշտանգումների հետ կապված, դրանք հիմնական բռնությունների գործերը, որ առաջ են գալիս, դրանք առաջ են գալիս հիմնականում երկրում որևէ ճգնաժամային իրավիճակում, այնպիսի իրավիճակներում, որոնք որ երկրում առաջացնում են առաջ ներքին քաղաքական ճգնաժամ, բազմաթիվ կալանավորված անձեր, որը որ բացական ազդեցություն է ունենում թե ոստիկանության համակարգի վրա, թե նաև քրեակատարական համակարգի վրա։ Հիմա այսօր մենք ըստ էության խոշտանգումների հետ կապված բավականին լավ վիճակում ենք գտնվում, բայց կանխարգելման առումով, մեխանիզմների առումով, օրենսդրական մակարդակում մենք այ նման խնդիր ունենք, եւ հիմա մենք այս խնդիրն ենք լուծում։ Այս խնդիրը լուծելուց հետո մեզ մնալու է ուղղակի այն իրավակիրար պրակտիկայում կիրառել, եւ մենք էլ որպես ազգային ժողովի պատգամավորներ կարծում ենք պետք է հետեւական լինենք, որ մեր կողմից ընդունված օրենքը կիրառվի այնպես, ինչպես որ մենք ընդունում ենք, այնպես ինչի համար որ մենք ընդունում ենք, եւ ոչ թե որևէ այլ ձևով մեկնաբանվի եւ չգիտեմ փորձարվի, որ խուսափեն նշված հոդվածներով մարդկանց դատապարտել։ Ինչ վերաբերում է պատիժներին, պարոն Մարգարյան,
Ես որքանով որ հիշում եմ, պարոն Թաթոյանը նշեց, որ ինքը ունի վիճակագրություն, թե քանի մարդ է դատապարտվել են նախկին հոդվածներով, խնդրեմ կներկայացնի պարոն Թաթոյանը, ինձ մոտ չկա, իսկ 6-ից 8 տարի թե ինչ 12 կրկին այստեղ հաշվի առնվել միջազգային փորձը։ Ես չեմ կարծում, թե պատժի խստությունը դա բերելու է արդարության։ Արդարության կբերի յուրաքանչյուր դեպքի բացահայտումը եւ գոնե նշված պատիժներով դատապարտումը։ Եթե մենք դա ունենանք, միանշանակ հոշտանգումների կանխարգելման հետ կապված մենք կունենանք դրական իրավիճակ։ Մյուս խնդիրը, որ այս տարիներին եղել է կանխարգելման հետ կապված, դա մենք միացել ենք ՕՊԿԱՏ-ին, այսինքն ՄԱԿ-ի հոշտանգումների կոնվենցիայի կից արձանագրությանը, որի համաձայն Հայաստանի Հանրապետությունը պետք է ստեղծվեր ազգային կանխարգելման մեխանիզմ։ Մենք ժամանակին պայքարում էինք, որ դա ստեղծվի առանձին, լինի առանձին մարմին, որտեղ հասարակական կազմակերպությունները այդ մեխանիզմը գործարկեն, բայց քանի որ քննարկումների արդյունքում փաստարկել բերվում, որ գումարներ չկան նորմալին ստեղծելու համար եւ այլն եւ այլն, մարդու իրավունքների պաշտպանը ճանաչվել է ազգային կանխարգելման մեխանիզմը Հայաստանի Հանրապետությունում։ Եվ հիմա մեր մարդու իրավունքների պաշտպանը պարտավոր է երկու զեկույց հրապարակել։ Առաջինը որպես մարդու իրավունքների հոշտանգումների հետ կապված կանխարգելման զեկույց, և երկրորդը իր տարեկան զեկույցը։ Անցյալ տարվա զեկույցում ներառվել էր նաև մեր պահանջով, որովհետև դրանից առաջ մենք պահանջեցինք ազգային ժողովին, որ չկա այդ զեկույցը։ Եվ անցյալ տարի այդ զեկույցը նաև ներկայացեց ազգային ժողովին։ Այսինքն այնտեղ կար մարդու իրավունքների պաշտպանի գործունեության զեկույցը և որպես ազգային կանխարգելման մեխանիզմի, բայց այստեղ էլ օմբուդսմենը չունի այն ռեսուրսները, որ նա պարբերաբար անընդհատ մոնիտորինգի ընթարկի բոլոր փակ հաստատությունները։ Իսկ գիտեք, դրա մեջ ներառված են ոչ միայն քրեակատարական հիմնարկները, ոչ միայն ձերբակալված անձանց պահելու վայրերը, այլ նաև հոգեբուժարանները, տուն ինտերնատները, մանկատները և օդանավակայանում և սահմանային կետերում եղած այնպիսի կետեր, որտեղ որ հնարավոր է, որ անձը ազատությունից զրկվի, թեկուզ և մի քանի ժամով։ Եվ այստեղ նաև գումարած զինված ուժերի մեր բոլոր տեսակի հաստատությունները, նրանք այդ բոլոր տեղերում մուտք ունեն, մուտքի իրավունք ունեն։ Եվ այդ ամեն ինչը մոնիտորինգի տակ պահելու համար նույն ռեսուրսներ է պետք։ Եվ եթե այս ամեն ինչը լինի, այո, մենք կունենանք բարձր մակարդակի հոշտանգումների կանխարգելում։ Շնորհակալություն։